Օրվա բարի ժամ բոլորիդ, Հայր ջան, ինչպես գիտեք, երեկվանից արդեն հայտարարվեց, հանրայնացվեց, որ Լույսի բանակը այլևս ունի իր պաշտոնական կայքը 3w.luisibanak.com, որտեղ բաժինները բազում են ու դեռ ավելանալու են ու ինչպես նշեցի, դեռ հավելումներ ու ավելացումներ լինելու են։ Ինչպես ծրագրերի բաժնում դեռ ունենք ոլորտներ ավելացնելու, եղած ծրագրերին դեռ կետեր պետք է ավելացվեն եւ այլն։ Այս պայդրությամբ մեկ օրվա ընթացքում առաջին ավելացումը, որ եղել է, դա ֆինանսական աջակցություն բաժնում է, որտեղ բազում մարդկանց խորհրդով ու կոչով կարելի ասել ավելացվեց նաև Patreon-ով աջակցելու տարբերակը, հենց որ արդեն կարող եք աջակցել նաև Patreon-ի միջոցով։ Ու ծրագրերի հետ կապված ես հանրայնացնելուց հետո մեր կայքը նշեցի նաև իմ Facebook-յան էջում, մեր Telegram ալիքում նշվեց, իմ անձնական Telegram ալիքում նաև, որ բոլոր կետերը, որոնք ներկայացված են որպես Լույսի բանակի քաղաքական ծրագիր, դեռ 2022 թվականից բոլոր ծրագրերի հեղինակային իրավունքները պաշտպանված են։ Սա ի գիտություն բոլոր այն սեփական ուղեղը չունեցող քաղաքական ուժերին, որոնք այս ամբողջ տարիների ընթացքում պարբերաբար ով ինչ հասցրել է, փորձել է Իրանով անել, գողանալով, ես հենց այդ բառը կօգտագործեմ, Լույսի բանակի մտքերն ու գաղափարները, լոգոները, ֆորմատը, ոճը, կարգախոսները, տեղը գա այնքան բան sense կթվարկեմ ու ապացույցներով ով ինչ է վերցրել Լույսի բանակից ու շատ էժան ձևով, ուստի իմանալով, որ մեր քաղաքական դաշտում ոչ մեկ չունի այն ծրագրերի բազան, քաղաքական ծրագրերի բազան, որը ունի Լույսի բանակը, սա փաստ է, չունի ոչ մի քաղաքական ուժ։ Եթե մտնեք կայք ու ուսումնասիրեք մեր ծրագրերը, դուք կհասկանաք մեր խորքային ըմբռնումը, ընկալումը ու մոտեցումը պետականության ու մեր հայրենիքի հանդեպ, որի վրա հիմնվել է հենց բոլոր կետերը մեր ծրագրերի, որոնք այսօր ներկայացված են հանրությանը։ Իսկ մեր քաղաքական դաշտում մինչև այսօր մարդիկ չեն կարողանում անգամ գոնե մեկ հարցի պատասխանել, թե որն է ձեր ծրագրում այսինչ հարցի լուծումը։ Միշտ ասում են շուտով ծրագիրը կներկայացնենք, ներկայացրած ծրագիրն էլ բաղկացած է ընդամենը մի քանի ու կես կետերից իբր ծրագիր են ներկայացնում։ 2000 կետից ավել մենք ունենք ծրագիր ու կայքում ոչ բոլոր կետերն են ներկայացված ու սա գալիս է նրանից, որ մենք ուղղակի շտապեցինք ու արդարացված շտապողականություն էր սա ներկայացնել ձեզ կայքը ու մեր ծրագրերը։ Պարբերաբար բոլոր այն կետերը, որոնք դեռ ներկայացված չեն ու մենք գտնենք, որ պետք է այժմ հիմա այս տվյալ պահին որևէ կոնկրետ կետ ներկայացնելու, մենք ավելացնենք ծրագրում։ Դրա համար կայքը կարող եք ամեն օր ստուգել ու ավելացումները ինքներդ կտեսնեք։ Ու զգուշացումս, խնդրում եմ փոխանցել, ուղարկել բոլոր քաղաքական ուժերին, մանավանդ նրանց, ում գիտեք, որ սեփական ուղեղ չունեն, ու առավել եւս որ գիտեք չունեն տենց ծավալային ծրագիր, հանգարց վաղը մյուս օր չհայտնվի, որ իրանք էլ ունեն մի մեծ sense բովանդակային ծրագիր ու երբ համեմատենք, տեսնենք, որ մեր նույն ծրագրերի կրկնօրինակումն է։ Դա իր հետևից արդեն բերելու է դատական պրոցեսներ, որովհետև նորից եմ կրկնում, բոլոր կետերի հեղինակային իրավունքները պաշտպանված են։ Սա ի գիտություն բոլոր սեփական ուղեղը չունեցող քաղաքական ուժերին։ Հիմա ինչ վերաբերվում է Ծիծեռնակաբերդին, եթե հիշում եք Վարդան Հակոբյանի ուղիղ եթերում մեր հարց ու պատասխանի ժամանակ, երբ ասեցի, որ ամեն ինչ նորմալ է ու գնում է առաջ, մի կին էր կարծեմ, եթե չեմ սխալվում, գրել էր, որ իրանք մի քանի օր առաջ են ընդեղ եղել ու նույն վիճակն է, ոչ մի փոփոխություն չկա։ Հիմա ստեղ գրում են, որ 12 օր առաջ են եղել Ծիծեռնակաբերդում եւ որ դուք ինչ որ նկարագրում եք, դա չի համապատասխանում իրականությանը։ Շնորհակալություն ձեզ, պարոն Հակոբյան, հարցս բարձրաձայնելու համար 12 օր առաջ ես եղա Ծիծեռնակաբերդում, բայց Կարենի պատասխանը չի համապատասխանում իրականությանը, սենց են գրել։ Այսինքն որ դու ասում եք սալապատիկներն է մնացել, հիմնական աշխատանքներն արված են, ասում են դե ուրիշի։ Ես ասում եմ ու դա տենց էլ կա։ Երեք Լույսի բանակի անդամներից այցելեցին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր ու ինձ ուղարկեցին բոլոր այն պատկերներն ու վիդեոները, որոնք անհրաժեշտ է հիմա ցույց տալու համար, որպեսզի բոլորդ համոզվեք, որ ամեն ինչ նորմալ ընթանում է առաջ ու ընդամենը երևի 2 շաբաթ ու առավելագույնը մի 20 օրից ամեն ինչ արդեն կլինի ավարտված ու պատրաստ։ Ես խնդրում եմ այդ խոճապը չտարածել, որ իբր աննորմալ է վիճակը, նույն քանդած վիճակն է եւ այլն, գործը նորմալ գնում է առաջ։ Ու նաեւ հուշեմ տվյալ մեր հայրենակցուհուն, ով անհանգիստ էր այդ վիճակով, եւս մեկ անգամ, որ քանի որ պաստառներով փակված է շինարարական հրապարակը, դուք տեսնում եք միայն մույթերի վերևի մասը, որին դեռ աշխատանքը չի հասել։
կհասնի մոտակա 1-2 շաբաթվա ընթացքում արդեն կարող եք հեռվից էլ հետևել, տեսնել, որ ամեն ինչ նորմալ է։ Ու նորից եմ ասում, հայր ջան, ապրիլի 24-ը 100% մենք բոլորս միասին կայցելենք Ծիծեռնակաբերդ։ Այն նախագիծը, որը ըստ Ժաննա Անդրեասյանի պետքա քանդեր ամբողջ հուշահամալիրը, ճանապարհով, մույթերով ամեն ինչ էր քանդվելու։ Դա այլևս կանխված է իշնորհիվ Լույսի բանակի ու շինարարական կազմակերպության աշխատակիցների ու տնօրենի նույն մերպես հայեցի մոտեցման արդյունքում։ Նենց որ հանգիստ կարակ լինեք, ամեն ինչ նորմալ է ու մի քանի օրից արդեն անձամբ Ծիծեռնակաբերդից ես ինքս ձեզ ցույց կտամ պատրաստ վերականգնված Ծիծեռնակաբերդի հայոց ցեղասպանության հուշահամալիրը։ Ժաննայի ծրագրերը չիրականացան, որովհետև որ ասում եմ, մենք չենք մեռել, որ Ժաննան կարողանա իր ծրագրերը իրականացնել։ Եթե մեր միջամտությունը չլիներ, եթե այդ արձագանքը չլիներ, եթե այն մարդիկ, ովքեր մեզ միացան այդ օրը, շատ քիչ քանակությամբ մեծամասնությունը տունը նստած հետևում էին, ու եթե այդ մարդիկ մեզ չմիանային, եթե այդ շինարարական կամպանիայի տնօրինությունը, աշխատողները ըմբռնումով չմոտենային, այս ամեն ինչը չէր լինելու։ Այսինքն Ժաննայի ծրագրերը ըստ նախագծի, որը մինչև հիմա իմ մոտ են ու դեռ երկար են պահվելու, որովհետև դրանց հետ դեռ անելիքներ կան, խոսքը սկզբնական նախագծի մասին է, թե ինչ պետք է արվեր այդ հուշահամալիրի հետ ու ամբողջ իր շրջակա տարածքի հետ։ Այդ մասին կզրուցենք ու անելիքները կտեսնեք, երբ որ արդեն վերջնական պատրաստ կլինի հուշահամալիրը։ Մենք դեռ սպասում ենք։ Հուշահամալիրը պատրաստ կլինի, մնացած բոլոր գործընթացները ձեր աչքի առաջ հանրային կերպով բոլորը ականատես կլինեք ու կտեսնեք։ Հենց որ հայր ջան, ուզում եմ ասեմ, այդ հերվից դիտելով ու ինձ հակառակվելով, որ իբր ասում ես նորմալ է, բայց տեսել ենք նորմալ չի, ձեր տեսած կադրերը փաստ են, որ աշխատանքները գնում են առաջ ու ամեն ինչ նորմալ է։ Թերևս այսքանն էի ուզում ասել, որ իրապես անհանգիստ մարդիկ հանգիստ լինեն ու հենց տվյալ մեր հայրենակցուհին, անունը չեմ հիշում ցավոք, որպեսզի հանգիստ լինի, որ աշխատանքները շարունակվում են ու ամեն ինչ նորմալ է ու մի երկու շաբաթվա ընթացքում արդեն կտեսնենք վերջնական իր տեսքը ու արդյունքը։ Թերևս այսքանը, հայր ջան, այցելեք Լույսի բանակի կայք, ծանոթացեք մեր բոլոր ծրագրերին, մեր անցած ուղուն, Լույսի բանակ հասկացողության ու կազմակերպության բովանդակությանը, մեր ծրագրերին, ամեն ինչին ու ամենակարևորը, եթե վճռական եք մեզ աջակցելու ու մեզ հետ համագործակցելու, առավել եւս լինելու Լույսի բանակի անդամ, ապա կարող եք կայքի միջոցով շատ հեշտ, շատ մատչելի տարբերակով ներկայացված է կայքը, կարող եք անդամագրվել, ինչպես նաև այն տղեկը, ովքեր 20-ից 45 տարեկան հասակում են, իմիջիալոց ինձ շատ են հարցնում, ինչի 45 ես տարիքով մեծ եմ, բայց ի վիճակի եմ, եթե վստահ եք ձեր վրա, սա ջոկատի կանոնն է տարիքային սահմանափակումը, իհարկե կան բացառություններ, ոչ մեկ չի վիճում, եթե վստահ եք ձեր վրա, ապա դուք էլ անդամագրվեք, կգաք հարցազրույցի, ամեն ինչ տեղում ավելի պարզ կդառնա, համ ինքներդ կհասկանաք ինչի համար է այդ տարիքային սահմանափակումը, ինչ ֆիզիկական ծանրաբեռնվածություն է ձեզ սպասվում, ըստ այդմ արդեն դուք կորոշեք, շարունակում եք ձեր հայտը ներկայացնել, որ դառնաք Սիրիուս ջոկատի անդամ, թե չէ, մնացածը մի խոսքով ամեն ինչ տեղում, բայց այս պայդրությամբ ամենայն դեպս ամեն ինչ ավելի մատչելի ու հեշտ է, անդամագրությունը սենց հեշտ դեռ չի եղել Լույսի բանակում, հենց որ կարող եք նաև այն մարդիկ, ովքեր դժվարանում էին մեյլի միջոցով կամ ինչ-որ զանգերի միջոցով անդամագրվել, հիմա կարող եք մտնել ուղղակի տվյալ բաժինը, լրացնել անհրաժեշտ պատուհանները ու դրանից հետո ձեր հետ կկապվեն 7 աշխատանքային օրվա ընթացքում։ Այսքանը հայր ջան, լավ մնաք ու բարձրյալ նորհնի բոլորիդ, բարձր սիրով ու ճշմարտությամբ։ Սիրելի հայրենակիցներ, հետևեք մեզ հետևյալ հարթակներում. Telegram, Լույսի բանակի պաշտոնական եւ Կարեն Արայանի անձնական ալիքներին, YouTube, Լույսի բանակի լրատվական եւ Կարեն Արայանի պաշտոնական ալիքներին, Լույսի բանակի գործունեությանը, Սիրիուս ջոկատներին եւ վերածննդի շարժմանը ֆինանսապես աջակցելու համար Իդրամ, ID Bank, Ineco Bank, Sberbank եւ PayPal։ Շնորհակալ ենք բոլոր մեր գաղափարակիցներին եւ աջակիցներին։ Բարձրյալ նորհնի յուրաքանչյուրիդ։